դիրքորոշումը պարոն Հայրապետյան անփոփոխ է։ Դատավարության բոլոր մասնակիցները պարտավոր են պահպանել նիստի կարգը, դատարանը չի զրկում որևէ մեկին իրավունքի իրացումից, առաջարկում է պահպանել նիստի կարգը, եթե ոչ դատանը ցույց չի տալիս այդ հարցը։ Ուրեմն դուք տեղյակ եք, որ այս օրերին մեր ընկերները հաստատուի մեջ են գտնվում, ուրեմն ելնելով այս իրավիճակից, մինչև այն ժամանակ, որ այդ Բիլյանի եւ Բարսեղյանի պահանջը չի կատարվել, ես այլևս ֆիզիկապես այստեղ ներկա չեմ լինի։ Լավ լսեք, ինձ լավ լսեք, ուստի հայտարարում եմ, որ իմ պաշտպաններից ներկայումս այստեղ գտնվող իմ պաշտպաններից ես հրաժարվում եմ, շեշտում եմ, ես հրաժարվում եմ իմ պաշտպաններից եւ լքում եմ քաղաքը։ Ես նույնպես միանում եմ պարոն Սեփիլյանի հայտարարությանը, ես դատարանի թույլտվությունը չեմ հարցնում, ես նույնպես ժամանակավորապես հրաժարվում եմ իմ պաշտպաններից, մինչև որ Արմենը եւ Սմբատը իրենց պայքարին չհասնեն եւ չտեղափոխվեն Արմավի դրակատարողական։ Ես ինքս եմ դուրս գալիս։